Փետրվարի 8-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում հաղորդում ստացվեց, որ անհայտ անձինք տեխնիկական միջոցների կիրառմամբ մտել են Արմավիրի մարզի Արևշատ գյուղի մանկապարտեզ եւ այնտեղից հափշտակել ջերուցման երկու կաթսա եւ մարտկոցներ։ Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տվյալները արագ բացահայտեցին հանցագործությունը։ Ըստ նրանց տվյալների գողությունն առել էին 29 եւ 39 տարեկան երկու տղամարդ, երկուսն էլ մայրաքաղաքի բնակիչ։ Հաղորդումից 1 օր անց Էջմիածնի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ փողոցում ոստիկանները հայտնաբերեցին, ձերբակալեցին եւ վաղարշապատի բաժին տեղափոխեցին 29-ամյա երիտասարդին։ Նա ներկայացվել է տարածքային քնչական մարմնին, գողոնը մասամբ հայտնաբերվել է։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։